Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։ Պարոն Աշոտյան, Հայաստանի եւ Եվրամիության դրոշներն են այստեղ ծածանվում, բայց երեկ տեսանք, որ Եվրագագաթնաժողովը անգամ չհակադրվեց, որևէ բառ իսկ չասեց Արցախի ժողովրդի իրավունքների մասին, երբ Ալիևը այսպես հաթաթաներ էր հնչեցնում բացահայտ։ Ավելին, ներկայացուցիչներից մեկը նշեց, որ Հայաստանը այլևս այնքան ժողովրդավար է, այնքան Ռուսաստանից կախված չէ, որ նոր են սկսել եվրոպացի պաշտոնյաները Հայաստան գալ։ Այս երկու, այսպես կոչված, հայտարարություններին ինչպես եք վերաբերվում։ Նախ եւ առաջ ուզում եմ ողջունել բոլոր այն քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, որոնք այս 3-4 օրերի ընթացքում իրենց բողոքի ձայնն են բարձրացնում, օգտվելով այն առիթից, որ եվրոպական ղեկավարությունն է այստեղ։ Դուք ձեր հարցը սկսեցիք գեղեցիկ ձևակերպմամբ, այո, նախկինում պետականության խորհրդանիշ հանդիսացող այս շենքի վրա կախված է նախկինում պետականության խորհրդանիշ հանդիսացող եռագույնը եւ Եվրամիության դրոշը։ Տեսարանը ինքնին լավն է։ Վատ է այն մարդը, վատն է այն մարդը, ով ներկայացնում է Հայաստանը, ով հասցրել է մեզ այն վիճակի, որ եւ շենքը, եւ դրոշը, եւ պետական մյուս ատրիբուտները կորցրել են իրենց երբեմնի իմաստը, պետականության եւ ինքնիշխանության իմաստը։ Եւ վատ է, որ այս գագաթնաժողովը կազմակերպվել է որպես Նիկոլ Փաշինյանի նախընտրական արշավի մաս։ Դուք մեջբերեցիք որոշ ելույթներից հատվածներ երեկ, ես ավելի բաց եմ թեման, հա։ Երեկվա նիստին Ալիևի հոխորտանքներին ի պատասխան, որոնք հնչել էին թե Հայաստանի, թե եվրոպացիների հասցեին, պատասխանեց եվրոպացիների մասով միայն Եվրոպական խորհրդարանի նախագահ Ռոբերտա Մեցոլան։ Պարզվեց, Մեցոլան ավելի լավ տղա է, քան Նիկոլ Փաշինյանը, ով նստած էր այնտեղ եւ պու անգամ չհանեց ի պաշտպանություն հայկականության եւ հայության։ Սա ֆիքսենք որպես, ինչքան էլ որպես փաստ, ցավալի փաստ է, բայց որքան էլ քննադատում ենք նաև եվրոպական ղեկավարներին իրենց երկդիմի պահվածքի համար, երեկ տեսանք, որ երբ որ պահը հասնում է իրենց շահերին, իրենք լավ էլ կարողանում են արտահերթ ելույթներ ունենալ եւ պաշտպանել մեր իրենց շահը։ Մեր շահը պաշտպանող չկա։ Ցավում եմ, նորից կրկնեմ, որ այս միջոցառումները դարձել են Նիկոլ Փաշինյանի նախընտրական արշավի մաս, ինչը նաև ստացել է շատ այնպես գեղջկական բնույթ։ Գիտեք, տպավորություն է այս ՔՊ-ական, ուրեմն, վերնախավի եւ իրենց քարոզչական ապարատի աշխատանքից, որ թողներեն ինձ աֆրիկացիները, որ սպիտակ տերերը եկել են երրորդ աշխարհի երկիր եւ այդ հուլունգների դիմաց, այսպես ասած, աբորիգեն հայերը երգ ու պար են անում այդ սպիտակ տերերի մոտ, խոնարհվելով, ծալվելով, ծալապատկվելով։ Արժանապատվություն չկա եւ չէր էլ կարող լինել, որովհետեւ Նիկոլը այն մարդը չի, որ ունի արժանապատվություն, մեկ, եւ երկրորդը կարիք ունի այդ սպիտակ տերերի, այսպես կոչված, որոնց գործունեությունից է կախված, որոնց աջակցությունից է կախված ըստ իրեն իր իսկ քաղաքական իշխանության վերարտադրությունը։ Այսօր մենք այստեղ ենք, ի շարունակությունը մեր բողոքի ցույցերի, ինչպես տեսնում եք, հսկայական քանակի ոստիկաններ են, անգամ ԱՄՆ փոխնախագահի այցի ժամանակ այսքան ոստիկան չկար։ Դուք, չգիտեմ, պուրակում շրջել եք, թե չէ։ Սիրահարված լիքը ոստիկան տեսանք Սիրահարների այգում։ Ես չեմ ուզել, ձեր հումորը հասկացա, գնահատում եմ, բայց չեմ ուզենա այդ ուղղությամբ տանել թեման։ Հա, ցավում եմ, որ մեր ոստիկանությունը հերթական անգամ խաղալիք է դարձել Նիկոլ Փաշինյանի ձեռքերում, ոչ միայն ոստիկանությունը։ Մենք անվտանգություն ենք ապահովում։ Ես նորից ասացի, այդպես էլ չհասկացանք երեկ, թե մենք մեր ակվարիումով եւ պլակատներով ԵՄ ղեկավարների անվտանգության որ մասին էինք խանգարելու, եւ ակնհայտ էր, որ երեկվա ակցիայի, այսպես ասած, դեմ իրենց գործողությունները նպատակ ունեին լռեցնել մեր ձայնը։ Ձայնը չի լռել եւ չի լռելու։ Մենք եւ երեկվա եւ նախորդ նյութերի եւ այսօրվա հետ կապված մեր եվրոպացի գործընկերներին, լրատվական միջոցներին տեղեկացրել ենք եւ տեղեկացնելու ենք նաև ապագայի հետ կապված։ Ինչ սպասելիքներ կարելի է ունենալ բուն ԵՄ Հայաստան գագաթաժողովից։ Արդեն ասացի, քանի որ ներածական քայլերը շատ պարզ են, բարձրաձայնել ճշմարտության ձայնը։ Մենք եկել ենք մեր պաստառներով, մեր լոզունգներով, մեր ասելիքով, մեր քաղբանտարկյալների նկարներով, Եվրոպայի երկդիմի այսօրվա կեցվածքը բնորոշ նաև ձևակերպումներով։ Եվրոպական Միության և Հայաստանի հարաբերությունները առ այսօր խարսխված են Սերժ Սարգսյանի օրոք և շնորհիվ ստորագրված ՍԵՊԱ-ի վրա։ Ցավում եմ, որ նրանք ստացել են այսպիսի այլասերված բնույթ, որտեղ որ Հայաստանը չի հետապնդում սեփական շահը։ Այն անելիքները, որ այսօր իրանք կփորձեն մատնանշել, ըստ մամուլում եղած արդեն, այսպես ասած, որոշակի արտահոսքերի, որևէ լուրջ հեռանկար չեն պարունակում, բայց այդ մասով ես իհարկե կհամբերեմ, որ լինի վերջնական փաստաթուղթը և փաստաթղթի շուրջ խոսենք, թե ինչ փուլում է, օրինակ, վիզաների ազատականացումը, ինչ փուլում է, օրինակ, արդեն 2021 թվականից խոստացված և 5 տարվա մեջ այդպես էլ տեղ չհասած, սկզբից 2 միլիարդ 600 միլիոն եվրո աջակցությունը, որը հետո դառավ 2 միլիարդ 500 միլիոն աջակցություն, այսինքն հասկանանք Գյուլնաստատի հեքիաթների որ հատորն են այսօր պատմելու մեզ եվրոպական բարձրաստիճան։ Ժամանակ, պարոն Աշոտյան, կներեք, տեսեք, և ակցիա եք պատրաստում, որ ականջալուր լինեն մեր ձայնին, ձեր ձայնին, և միևնույն ժամանակ հույս չունեք, որ կլինեն, այսինքն չեք հավատում նրան, որ իրենց շահերից դուրս որևէ... Չգիտեմ, մեր խոսքից որտեղ այդպիսի եզրակացություն եք անում, որպեսզի դուք նշեցիք։ Ես երկուսն էլ շատ փոխկապակցված բաներ եմ, որովհետև կներեք, ակցիայի հետ կապված լիքը մարդ է զանգում, որովհետև այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում, պայմանավորված է այն հանգամանքով, որ Հայաստանը ղեկավարում է տվյալ անձը։ Եվրոպական ղեկավարները չեն կարող լինել լավը և վատը հայերի համար։ Նրանք լավն են իրենց երկրների, իրենց ժողովուրդների համար, և Մեցոլայի երեկվա օրինակը հենց դրա մասին էր, թե ինչ է նշանակում ինքնիշխանություն հարգող սեփական ինստիտուցիան, միավորումը, որը դու ներկայացնում ես, հարգող, դրա շահերը պաշտպանող ղեկավարություն։ Սա է խնդիրը։ Նույն եվրոպացիները, կներեք, երկար ժամանակ շատ լավ և արդյունավետ աշխատել են Հայաստանի հետ, Եվրոպական պառլամենտը բազմիցս ընդունել է հայանպաստ ռեզոլյուցիաներ, խոսքը վերաբերում է և Հայոց ցեղասպանության, և Արցախի խնդրի հետ կապված, Եվրոպական պառլամենտի վերջի բանաձևն էլ Հայաստանի հետ կապված, իհարկե, ակնհայտ պրոնիկոլական բանաձև էր, Նիկոլին աջակցելու, որևէ քննադատական խոսք չասելու, ընդամենը մի ձևակերպում կար, որ կոչ են անում իշխանություններին զերծ մնալ վարչական ռեսուրսի օգտագործումից, այսինքն ծիծաղելի բան էր, էլի, այդքան բան է կատարվում մեր երկրում, չէ, լավ է, որ վարչական ռեսուրս չօգտագործեն, վատ է, որ այսքան պրոբլեմի մեջ միայն դա էին նկատել։ Եվրոպացիները առաջ են բրդելու սեփական շահը, և պատահական չէ, Բորելի, հիշում եք, Ժոզեֆ Բորելի, մինչև Կայա Կալասը պաշտոնավարող եվրահանձնակատարի հայտարարությունը, որ Նիկոլը առաջին ղեկավարն էր, որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, և սա շատ հստակ ուժեղ փաստ է։ Սա այն նույն Եվրամիությունն է, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո 2020 թվականին ընդունեց օֆիցիալ մոտեցում Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված, որտեղ ասում էր, որ կարգավիճակի հարցը Արցախի լուծված չէ։ Երբ որ մեզ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ իր հատուկ հանձնարարություններով դեսպանները և այլն բարբաջում էին 21-22 թվականներին, որ միջազգային հանրությունը պահանջում է իջեցնել նշաձողը և ամեն ինչ լավ կլինի և այլն, հիշեցնեմ, որ այդ նույն միջազգային հանրության ներկայացուցիչ Եվրոպական միությունը պաշտոնական տեսակետ էր հայտնել, որ Արցախի հարցը լուծված չէ և կա կարգավիճակի հարց։ Նույն Ռուսաստանի Դաշնության կարգավորման տարբերակում գրված էր, որ կարգավիճակի հարցը պետք է հետաձգել։ Այսինքն ակնհայտ է, որ միջազգային հանրության մեջ կար հնարավորություն նորմալ պետականակենտրոն, ինքնիշխան, հայամետ ղեկավար ունենալու պարագայում ոչ միայն Հայաստանի հարցերը այսօրվա, այլ Արցախի հարցը պահել քաղաքական ուշադրության կենտրոնում, թույլ չտալ հայաթափում առնվազն, թույլ չտալ արցախցիների բազում իրավունքների ոտնահարում։ Սա ակնհայտ իրողություն է։ Կարող ենք և պետք է քննադատենք եվրոպացիներին զուտ նրա համար, որ իրանց խոսքն ու գործը, ինչպես կասեին մեր քաղաքական գործիչներից ոմանք, իրար չի բռնում։ Մենք կարող ենք ու պետք է քննադատենք եվրոպացիներին, որ շատ լավ իմանալով ինչ է կատարվում մեր երկրում, լռում են ժողովրդավարական հետընթացի մասին։ Բայց այս գեղջկական տոնի վերածված գագաթնաժողովը, հա, տենց ոնց որ կներեք բառիս համար, չնեղանան իմ գյուղացի հայրենակիցները, տենց գյուղի կլուբի հարսանիք, էլի, տենց այսպիսի վիճակ է։ Հիշացնեմ, որ այստեղ որևէ արտառոց բան չկա։ Մի տարի առաջ նմանատիպ հավաք ոչ ԵՄ անդամ երկրում Ալբանիայում էր, Տիրանայում, դրա նախորդ տարին Մոլդավիայում էր։ Հիմա նենց են ուրախանում, ոնց որ Հայաստանը, իհարկե իրանք Հայաստանի վարկը շատ-շատ են գցել, բայց միթե մենք Մոլդավիայի կամ Ալբանիայի նման էլ չկայինք, որ մեր մոտ գագաթնաժողով անեն, իհարկե կանք։ Ավելին ասեմ, 28 թվականին էլ Ադրբեջանում է։ Ու ինչ։ Այսինքն դա տեխնիկական հարց է, տարին երկու անգամ անում են։ Մի հատ եվրոպական երկրում, մի հատ ԵՄ անդամ երկրում, մի հատ ոչ ԵՄ անդամ երկրում։ Այսինքն սրա ամբողջ չեպեն նրա մեջ է, որ եկել են ընտրություններին ընդառաջ եւ դարձել են Նիկոլի քարոզչության գործիքը։ Շատ լավ հասկանալով, թե ինչ են անում։ Մեր ձայնը տեղ հասնելու է, ես դες հավաստիացնում եմ։ Եւ այդտեղ հասնել է ինչի, որ հիմա Ուրսուլա վան դեր Լեյենը կզարթնի խեղճի խայթից եւ ինչ որ մի բան կանի, կասի։ Ուրսուլա վան դեր Լեյենին այնքան են քննադատում Եվրոպական միության ներսում եւ նրա խիղճը այդպես էլ չի արթնանում, որ դժվար թե հայերի դժգոհությունից նրա մեջ արթնանա այդ վաղուց չօգտագործված մարդկային զգացմունքը։ Պարոն Աշոտյան, երկու օր է տեսնում ենք Հանրապետականը, հա, բավականին ակտիվ փորձում է իր բողոքի ձայնը, դժգոհությունը բարձրացնել, մեր Բաքվում պահող մեր հայրենակիցների վերաբերյալ հարցը բարձրացնել, այսպիսի ակտիվություն չենք զգում ընդդիմադիր մյուս ուժերի կողմից։ Ինչու են անտարբեր, ինչ են, ո՞րն է ձեր գնահատականը։ Ես ասեմ, որ երեկ երեկոյան կարողացա հետևել ընդդիմադիր մյուս ուժերի ակցիաներին, ասեմ, որ շնորհակալ եմ բոլոր այն մեր հայրենակիցներին, անկախ իրենց քաղաքական տարաձայնություններից, տարբերություններից, որոնք երեկ մեծ ու փոքր, միջին, հնչեղ եւ պակաս հնչեղ, բայց այնուհանդերձ ակցիաներ են արել եւ դա շատ-շատ կարեւոր էր։ Ես չեմ ուզում մտնել այդ դաշտ, թե ինչու ակնկալածից ավելի քիչ էր, հա, այդ հանրային աղմուկը։ Նախ չեմ համարում, որ այս փուլում մենք կարող ենք եզրակացություն անել քիչ էր, թե շատ էր։ Երկրորդը, այս հարցում Սերժ Սարգսյանը բարձրաձայնել է մեր համագումարին որպես ընդդիմության համար միասնական ծրագրի առաջարկ Հանրապետականի կողմից։ Մեր ակտիվությունը, այսինքն, պատահական չի, մենք այս մի ամիս, ամսուկեսը սրանով ենք ապրում, աշխատում, պատրաստվում, նամակներ գրում, այլ քաղաքական ուժեր նույնպես դա անում են։ Համարժեք է սպասումներին, թե չէ, չեմ կարող ասել, չեմ ուզում, այսօրվա իմ այստեղ գտնվելու նպատակը նախ եւ առաջ քաղաքացիական է, ես որպես հայ եմ այստեղ, որպես քաղաքացի եւ հետո նոր որպես հանրապետական։ Վստահ եմ, որ մեր գործընկերները, օրինակ Հայ դատի մեր գործընկերները շատ լավ աշխատանք են տարել նամակով, բանով եւ այլն, եվրոպացիները հանուն Արցախի շրջանակներում եւ այլն։ Այսինքն բոլորը իրենց ուժերի ներածին չափով գործողություններ արել են, անում են, լավ կլիներ ավելի շատ լինեին, բայց դե ունենք այն ինչ որ ունենք, այսքանն էլ կա, այսքանն էլ է հերիք։ Այդում կկարողանաք ձայնը բարձրացնել, Տեսեք, այստեղ մենք փաստորեն չթողեցին մայքին ես նոր տեսա, որ մեզ չթողեցին այստեղ այգում անել, դե հիշում եք Վենսի ժամանակ էլ այգում էինք արել, բայց Վենսը երբ որ կորտեժը մոտենում էր, իջնում էր մեքենայից, ես հետո ձայնագրություններ, տեսագրությունները լսեցի, մեր ձայնը լավ էլ տեղ էր ասել եւ կներեք բառիս համար մի քիչ հարամ էր արել այդ կեղծ արարողակարգային տոնակայնությունը, տոնականությունը։ Աշոտյան, այ դուք ասում եք Գևի կլուբ, բայց երեկ կլուբի այցելուները ասեցին, այ նախկինում սենց բան հնարավոր չէր։ Ով կգար, Ես երեկ արտահայտեցի իմ զարմանքը, մեղմ ասած, որովհետև դա կարող էր ասել, օրինակ, ասեմ, Ֆինլանդիայի վարչապետը, դա կարող էր ասել, ասեմ, Լիխտենշտեյնի վարչապետը, Ֆրանսիայի նախագահը, ում բոլոր նախորդ գործընկերները եղել են Հայաստանում եւ անգամ լուսանկարներ երեկ հրապարակեցի Ժակ Շիրակի, Ֆրանսուଆ Հոլանդի եւ Նիկոլա Սարկոզի մասնակցությամբ, նման զավեշտալի սուտ ասելու իրավունք չուներ երևի թե։ Ես չեմ զարմանում, որ Մակրոնի վարկանիշը իր իսկ երկրում 17% է եւ մրցում է Նիկոլի վարկանիշի հետ այդ իմաստով։ Կարճատև ամնեզիայի պատճառը ո՞րն է եղել։ Ինչպես? Կարճատև ամնեզիայի պատճառը։ Ամնեզիա չէ, դա ակնհայտ ցինիկություն է, հիպոկրիսի է։ Նախընտրական հաճոյանալ Նիկոլին, օգնել տալ իրան տարբեր, այսպես ասած, մեսիջներ, որոնք կարելի է կտրտել, շահարկել, գովազդել, ներկայացնել։ Որ իրանք իրանց երկրի շահերն են հետապնդում։ Նիկոլի ջրաղացին ջուր լցնելու իմաստը։ Շատ պարզ, Նիկոլ Փաշինյանը սպասարկում է արտասահմանյան շահ, ավելի ճիշտ սպասարկում է դրսի գեոպոլիտիկ շահ եւ չի սպասարկում հայկական շահ։ Բոլորը երեկ խոսում էին այն մասին, թե Հարավային Կովկասը ինչ միջանցքային կարևորություն ունի, էներգառեսուրսների, այսպես կոչված connectivity եւ այլն, հա, տարբեր ուղղություններով, այդ թվում թվային ի դեպ խնդիրներով, այդ թվում Միջին Ասիան Եվրոպական միությանը կապելու, իհարկե ոմանք նաև Չինաստան են ասում, ինչին ես չեմ հավատում։ Ինչևէ, ակնհայտ է, որ Նիկոլը մեր շահերը պետք է ներդներ այդ ամբողջ գլոբալ նախագծերի մեջ, ինչը չի արվել։ Դա բացահայտ է, չէ, որ այդպիսի պրոհայկական որևէ բան մենք չունենք, հա, դրոններ են թռցնում, վրան գրում են, ես իմ Welcome to Armenia, մեկ փուչուրիկ գաղտնիք բացեմ ձեզ, էլի։ Երկու այդ դրոնները ես գիտեմ ով են բերում, ինչ են անում։ Դեռևս 2017 թվականի պարլամենտական ընտրություններին մեզ այդ կազմակերպությունը 17 թվականին, տես 9 տարի առաջ, 9 տարի առաջ մեզ այդ կազմակերպությունը առաջարկել է այդ ծառայությունը։ Հաշվեցինք, տեսանք շատ թանկ է ու չարեցինք դա։ Այն ինչ որ մենք 9 տարի առաջ գիտեինք, 9 տարի հետո մատուցել որպես, գիտես, ոնց որ iPhone 17-ն է, հա, հիմա վերջինը, գլուխ գովաս iPhone 8-ով, էլի, այսինքն այդտեղ էլ է սաղ, այսինքն մենք ասում տեսել ենք եւ չենք գայթակղվել, ինչպես կասել Գալուստ Սահակյանը։ Վերջին հարցը, ես միանամ իմ թիմակիցներին, հասկանանք ոնց ենք։ Մեդիա դաշտում նաև շատ այսպես գրվեց Զելենսկի այցի մասին, չգիտեմ դուք մեկնաբանել եք այս հարցը թե չէ, տարբեր տարաձայն կարծիքներ հնչեցին, ինչպես եք դուք գնահատում, հա, ընդհանրապես։ Տեսեք, կատարվում է այն, ինչի մասին մենք խոսում ենք դեռևս 18 թվականի մայիսի 8-ից։ Նիկոլ Փաշինյանի աքիլեսյան գարշապարը, երբ որ առաջի պահից նա դարձավ վարչապետ, անվտանգությունն էր, արտաքին քաղաքականությունը, գեոպոլիտիկան, այս բլոկն էր։ Ինքը իր պաշտոնավարման ամեն տարվա ընթացքում դա ապացուցեց։ Հայաստանը դարձնելով գեոպոլիտիկ բախման թատերաբեմ, եւ սա է ամենամեծ չեպեն, այսինքն Հայաստանը ներքաշել աշխարհաքաղաքական կենտրոնների բախման գործընթացի խաղի մեջ, դարձնելով մեզ ոչ թե պրիֆրոնտովոյ, այսպես ասած, գոտի, ինչպես կար, հա, այնպես չի Հայաստանը Շվեյցարիայում է գտնվում։ Հայաստանը մշտապես գտնվել է գեոպոլիտիկ անցուդարձի ռեգիոնալ հարևանությամբ, բայց երբեք չի ներմուծել գեոպոլիտիկ կոնֆլիկտներ։ Նիկոլ Փաշինյանը շարունակաբար ներմուծում է Հայաստան գեոպոլիտիկ կոնֆլիկտներ, եւ սա ամենամեծ պրոբլեմն է։ Ձեր մատնանշած դրվագը դրա մի մասն է, մի այս վերջին արտահայտումն է, հա, եւ ինձ ուրախություն չեմ պատճառում երկու կողմերի սուր եւ ռազմատենչ եւ խրոխտ հայտարարությունները, որովհետեւ երկուսի կիզակետում էլ Հայաստանն է, երկու դեպքում էլ վատ է։ Մեզ համար վատ է, էլ չեմ ասում, այո, այդ հարցը տրամաբանական է, Հայաստանը ամենայն դեպս ֆորմալ առումով, դեռևս ֆորմալ առումով Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Ձեր օպոնենտները սովորաբար ասում են, բայց տեսեք, Զելենսկին Ադրբեջան էլ գնաց, իսկ ինչու Ադրբեջանի գլխին մութ չկուտակեցին, բայց մենք Ադրբեջանի նախագահը ցավոք սրտի արդեն այնքան կա, որ կարա Երևանի կազմակերպած գագաթաժողովում վիդեոկապով մատ թափ տա վրեքները, դրանցից ոչ մեկ ծպտուն չհանի։ Մեցոլան հանեց, դա Հայաստանի մասին չէր, դա Եվրոպայի մասին էր, դրա մասին խոսել ենք հարցազրույցի ամենասկզբում։ Շնորհակալ եմ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։